նվիրված հրաժարականի տեքստեր, առավել եւս որ նախագահը դրսում է հրաժարական տվել, թե սա իսկապես ու հրաժարական տվել, թե սա իսկապես ներքին խնդիրներ էին կապված իշխանության գործնայության, ինչպես ինքներակնարկել նախագահը իր հրաժարականի տեքստում։ Եկեք նախ եւ առաջ գնահատական տանք այն իրողությանը, որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շուրջը, բավականին բարդ ռազմաքաղաքական իրավիճակում են գտնվում եւ Հայաստանի շուրջը զարգացումները տանում են նրան, որ այնուամենայնիվ պետք է ցավով նշեմ, որ պարտվող իշխանության պայմաններում անհաջողությունների շարանը շարունակվում են։ Այդ անհաջողությունները եղել են միջև պատերազմ, եղել են պատերազմի ժամանակ, պատերազմից հետո արտահայտվել են նաև մեր սահմաններում և հիմա առանց որևիցե մի իրավիճակի, որևիցե նորմալ խաղաղության պայմանների Հայաստանի Հանրապետության իշխանություններին տանում են խաղաղության դարաշրջանի, այսինքն հարաբերությունների ձևավորման և Ադրբեջանի և նաև հայ-թուրքական հարաբերությունների հետ։ Այսպիսի բարդ իրավիճակում ենք մենք գտնվում։ Եվ այս վերջի 3 տարիների դիտարկումները Հայաստանի Հանրապետության նախագահի գործունեության կամ կարելի ասել անգործունեության թույլ են տալիս եզրակացնելու, որ հետևյալը, որ ինքը լիարժեք իր պարտականությունները չի կարողացել կատարել, որքան էլ որ ինքը տեքստի մեջ ակնարկներ կատարի տա սահմանադրությանը, չգիտեմ, վերաբերմունքին, իր նկատմամբ, իր ընտանիքի նկատմամբ, ես գտնում եմ, որ այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության նախագահը սահմանադրությամբ հանդիսանում է Հանրապետության գլուխը և ինքը ուներ և արարողակարգային և ուղղակի պարտականություններ սահմանադրությունը պահելու Հայաստանի Հանրապետության նաև անվտանգության և տարածքային ամբողջականության և այլ երաշխիք հանդիսանալու համար։ Ինքն իր պարտականությունները չի կատարել, ինքը կարող էր զսպող մեխանիզմ ձևավորել նախագահական ինստիտուտը, որ թույլ չէր տա բավականին լուրջ թերություններ թույլ տալու Հայաստանի Հանրապետությունում, ասեմ, որոնք են, ասեմ, նրա օրինակ լուր համագործակցությամբ կամ նաև համագործակցությամբ կառավարության հետ բավականին, այսպես, ազդել է Հայաստանի Հանրապետության կադրային քաղաքականության վրա։ Գոնե օրինակ ռազմական ոլորտում կադրային նշանակումները կամ կադրերից ազատումները թույլ են տալիս ասելու, որ նրանք մակերեսորեն են վերաբերվել այդ գործընթացին։ Լուրջ հարված է եղել ուրեմն խրախուսման արժանավորներին գնահատման գործընթացին, ես նկատում եմ ամբողջ պարգևատրման, շքանշաններով, մեդալներով, հերոսի կոչում շնորհել և այլն, և այլն։ Եվ նաև օրենսդրական գործունեության մեջ, սա մեկ։ Երկրորդը, նրա հրաժարականը թույլ է տալիս ասելու այնուամենայնիվ, որ ներքաղաքական և նաև արտաքին լուրջ գործընթացներ կարող են սկսվել, որը որ հարված է Հայաստանի Հանրապետության և ինքը խուսափում է այդ ամենից։ Եվ երրորդը, ես կարող եմ ասել, որ նրա հրաժարականից հետո իհարկե հնարավորություն է ստեղծվում, որպեսզի նախագահական նոր ընտրություններ լինեն և այդ ընտրություններում մեր դաշինքը, ընդդիմադիր դաշինքը իր խոսքը կասի, կարծում եմ, որ պետք է շանսը փոքր է։ Ուրեմն մենք քննարկելուց հետո դրա վերաբերյալ համապատասխան տեղեկություն կտանք, ես գտնում եմ, որ Հանրապետության նախագահ, մեր պետության գլուխ պետք է ընտրվի այն մարդը, որը որ լայն մեծ հեղինակություն ունի ոչ միայն Հայաստանում, այլ նաև Սփյուռքում, ոչ հայ ժողովրդի հետ։ Մենք երբ որ այդ գործընթացը ամբողջությամբ
սկսվի ընթացք ստանալ, մենք քննարկենք եւ դրա մասին հայտարարություն կանենք։ Բայց սահմանադրությունը լրիվ հնարավորություն է տալիս իշխող ուժին եւ ընտրելու թեկնածու եւ անցկացնելու այդ թեկնածուին։ Օրինակ առաջին ընթերցմամբ փաստորեն հնարավոր է 82 ձայնով, որի հնարավորությունը իրենք չունեն, բայց երկրորդի պարագայում այո 64 ձայնը լրիվ բավարար է, իսկ 64 ձայն բնականաբար ունի իշխանություն։ Այս պարագայում դուք որտեղ եք տեսնում այդ շանսը հակակշռելու իշխանության հայկական գործնական, ինչպես դուք եք բնթագրում հաճախ։ Եկեք դրա մեջ այժմ հիմա չխորանանք, որովհետև դրա մասին ուրեմն որոշում պետք է ընդունվի, որից հետո մենք կարող ենք դրա մասին հայտարարություն անել։ Ես ասացի, իհարկե առաջին ընթերցման մենք կարող ենք նաև հակակշիռ հանդիսանալ, զսպել բոլոր նրանց նկատառումները, որոնք որ գոյություն են։ Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ ընդդիմությունը հնարավորություն ունի յուրաքանչյուր թեկնածուի ներկայացման պայմաններում ներկայացնել այս իշխանության կատարած աշխատանքը, այս իշխանության ձախողումները եւ այս իշխանության կողմից նաեւ ներկայացվող յուրաքանչյուր թեկնածուի դրա մեջ հրաժարականի տեքստն ուղարկել եւ ասում են, սա պատմական կրկնություն է, նա սովորաբար թույլ տվեք մի քիչ ոչ դելեգատ բառով ասել, ամեն դեպքում ասում են, նա թռնող է եղել նաեւ նախկինում, դրսից է հրաժարականի տեքստն ուղարկել։ Այս անգամ ինչից փախավ, ինչից խոսապեց, ի վերջո նա բանավոր փոխմբռնում համաձայնել է, որ Սյունիքի բարձունքներ զիջ են թշնամուն եւ ընդհանրապես մինչեւ հիմա որևէ կերպ չի հակակշռել։ Ես այս վերջին ժամանակահատվածում նախագահական ինստիտուտի գործունեությունը որևիցե մի կերպ չեմ կարող համադրել մեր պետականության ամրապնդման եւ դրա շուրջ ընթացող որևիցե մի գործընթացի, եւ չեմ կարող ասել, որ Հայաստանի Հանրապետության նախագահական ինստիտուտը որևիցե մի գործունեություն է ծավալել։ Ես ցավում եմ, որ Արմեն Սարգսյանը իր հրաժարականը տվել է դրսից, չգիտեմ ինչն է պատճառ եղել, ինքը կարծեմ առողջական որոշումը մի խնդիր չունի կամ ունի, ինքը պետք է բացատրի դրա մասին, բայց այսօրվա մեր սահմանադրությունը թույլ է տալիս, որպեսզի Հանրապետության գլուխը իր պարտականությունները կատարի։ Եթե ինքը ապացուցելու ինչ-որ մի խնդիր ունի վերաբերող հայ ժողովրդի ապագային, ինքնթակարակը պետք է լինի այստեղ, շարունակի իր գործունեությունը եւ ապացուցի եւ նաեւ համապատասխան ընթացը, ինքը ինչ նպատակներ ունի։ Նա հանցագից է գործող իշխանությանը, դու գործող իշխանությանը դավաճան եք անվանել, նա հանցագից է թե ոչ։ Հիմա թույլ կտաք ես պատասխանեմ, թե չէ։ Ես կարծում եմ, որ այն գործընթացները, որ տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության վերջին տարիների ընթացքում, եւ նաեւ Հանրապետության նախագահի անգործունեության եւ նրա լուրջ համաձայնության արդյունքը։ Պարոն Հովանյան, մեկ հարց, դուք ասացիք, որ իր լիազորությունները չի կատարել, չի կարողացել, թե չի ցանկացել կատարել սա մեկ, եւ երկրորդ, դուք ասացիք, որ նաեւ ոչ միայն հայաստանյան, այլեւ աշխարհակաղակական կարող են տարբեր խնդիրներ առաջանալ, հիմա նախագահը խուսափեց այդ ամենից, ինչ պատճառով ասցես։ Ես գտնում եմ, որ ինքը իր կարողություններով, իր գիտելիքներով հնարավորություն ուներ ուսումնասիրել մեր ծառայամանդրությունը եւ իր պարտականությունները կատարել։ Դա նշանակում է, որ կամ նրանք ունեցել են պայմանավորվածություններ ներկայիս իշխանությունների հետ, կառավարության հետ, կամ առերուրդ կարող է պատահիվ նաեւ ճնշումներ են եղել, կամ էլ ինքն իր պարտականությունները պարզապես չի կատարել եւ թերացել է։ Իսկ ինչ վերաբերում է նրա հրաժարական տալու, եւ աշխարհակաղակական եւ ներքաղաքական պայմաններ կարող են լինել, կարող են լինել նոր փաստաթղթեր, որից ինքը խուսափում է։ Օրինակ ինչ սահմանը չի բացում ամեն դեպքում, հանցագից համարում են նրան թե ոչ գործող իշխանության։ Փորձագետները ասում են, որ ըստ երևույթին դեմարկացիային, դելիմիտացիային վերաբերող փաստաթուղթ կա, որը պետք է ստորագրվի, Հայաստանի սահմանադրության առնչվող փաստաթուղթ է դա, եւ հավանաբար հենց դա է պատճառը, ըստ ռուս փորձագետների։ Պատճառները կարող են տարբեր լինել՝ սահմանազատում եւ սահմանագծում հիմնախնդիրները դրա շուրջը բավականին լուրջ մենք քննարկումներ ենք կատարել եւ ասել ենք, որ այդ գործընթացը սկսելու մենք պայմաններ չունենք, պայմանները պետք է լինի խաղաղությունը,
պայմանները պետք է լինի հակառակորդի տարածքային ամբողջականության ճանաչումը, իսկ դա լուրջ հարված է Արցախի Հանրապետության ինքնորոշման եւ ընդհանուր առմամբ հակառակորդը այսօր իրեն չի դրսեւորում որպես հարևան, որը ձգտում է խաղաղ պայմաններում ապրելու մեր հետ։ Ընդհակառակը նրանց ռետորաբանությունը եւ նաեւ կոնկրետ գործողությունները, սադրանքները խոսում են նրա մասին, որ իրենք շարունակում են ճնշման տակ պահել Հայաստանի Հանրապետությանը, մեր սահմանները եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Հնարավոր է, որ Արմեն Սարգսյան ուղղակի չի ստորագրել այդ փաստաթուղթը, որովհետեւ դա պետք էր ենթադրել նոր տարածքների զիջում։ Հայաստանական մղումներից։ Ես տեղյակ չեմ դրա մասին։ Իսկ հնարավոր է անգլիական հարցրեք իշխանությունը, հարցրեք իշխանությունների հետ, այսինքն որոշումը կապել արտաքին ուժերի հետ եւ թելադրված գործողություններ համարել նրա։ Ուրեմն սիրելի լրագրողներ, այն ինչի մասին ես տեղյակ չեմ դրա մասին։ Մենք միշտ մղումով ենք ինչ-որ գնալու։ Դրա մասին դե կարծես ինքը այդ մղումները ցույց չի տվել ոչ մի անգամ։ Ես այն ինչ ուզում էի ասել այդ հարցով, ասացի, դրանից ավել ասելու ոչինչ։ Դուք պահանջել եք, որ Դատարանի առաջ կանգնի ու պատասխան տա Հայաստան հիմնադրամի փողերի անհետացման համար եւ երկրում կատարվող այն գործընթացների եւ կատարված, որոնք առնչվում են ուղիղ պատերազմի, դրա վրա ծախսված գումարների հետևանքների վրա, այդ մասով պատրաստվում եք նրան կանգնեցնել դատարանի առաջ։ Ոչ միայն, ոչ միայն նա, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր պաշտոնատար անձ, ով պատասխանատվություն է կրում այս իրականության հետ, ընդ որում նաև Հայաստան հիմնադրամի գումարների հետ, պետք է իր պատասխանատվությունը կրի, ընդ որում կներեք, դուք ասում եք պետք է, ընդ որում նաև գոյություն ունի քննիչ անձնաժողով, քննիչ անձնաժողով իր եզրակացությունը կանի, իհարկե նաև այնտեղ կլինի առաջարկներ եւ պահանջ։ Պարոն Հանյան, դուք նշեցիք, որ նախագահի գործառույթները տարբեր պատճառներով չի իրականացրել, նախ ի՞նչ գործառույթներ որ պետք է իրականացրի, որ չի իրականացրել, ի՞նչ լծակներ ուներ կիրառելու, եւ նշեցիք, որ հնարավոր է, որ նոր տարածքների զիջում կա ինչ-որ փաստաթուղթ կա ստորագրելու խուսափումատերամից, մենք տեսել ենք, որ ինչ-որ զիջել ենք, զիջել ենք, եւ նախագահը որևէ ստորագրություն չի արել, այսինքն կարիք չկա ստորագրելու որևէ բան, հա, տեսել ենք դա։ Ես նախագահի ստորագրության մասին որևիցե մեկ բառ չասացի, ի՞նչ պատասխանատվություն։ Ես ասացի, որ այն պատասխանատվությունից, որ կրում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իսկ ինչ վերաբերում է սահմաններին, սահմանում տիրող իրավիճակին, ապա կարող եմ ասել հետևյալը, որ մինչև հիմա նաև ընդդիմության կողմից կատարված աշխատանքի արդյունքում է, որ այդ գործընթացները արագընթաց չեն ստանում, իսկ ինչ վերաբերում է պարտականությունների կատարմանը, գոնե երկու ուղղությամբ ես կարող եմ ասել հետևելը. Առաջինը կադրային քաղաքականությունը, օրինակ զինվորական կադրային քաղաքականության մեջ ինքը կարող էր չկատարել այն պահանջները կառավարության կողմից, որոնք որ անհիմն են, օրինակի համար նշանակել պաշտոնի գեներալական, գեներալ լեյտենանտի պաշտոնի 3 ամիս հետո ազատել այդ պաշտոնից անհիմն, որովիցե մի պատճառի, պաշտպանության նախարարների, մի քանի պաշտպանության նախարարների ազատելը պաշտոններից այս դժվար իրավիճակում, կամ պատերազմի հետևանքները դեռևս չքննած պատասխանատու անձանց, պատասխանատու վարչության պետերին շնորհել գեներալական կոչումներ։ Նույնը վերաբերում է նաև խրախուսման ամբողջ գործընթացին, խրախուսման պարգևատրման ամբողջ գործընթացին, շնորհել տարբեր իշխանանշաններ, մեդալներ, հերոսի կոչումներ մարդկանց, որոնք որ հիմնավորումը հասարակության մեջ, հանրության մեջ չկա։ Եվ այլն բազմաթիվ այսպիսի խնդիրներ, այսինքն Հանրապետության նախագահը գոնե այդ առումով, արարողակարգային առումով իր գործունեությունը պետք է ծավալել եւ ճիշտ փորձառու անձնավորությունը ճիշտ ուղու վրա պետք է դներ կառավարությանը։ Բայց համաձայնները դիցաղելու համար գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին ազատել աշխատանքից, եթե հիշում եք։ Պարոն Հայան, դուք չբացառեցիք ճնշումների տարբերակը, որ նրա վրա կարող ունեն, բայց հայտնի է, որ Արմեն Սարգսյանի բիզնեսները օրինակ դրսում են, նա Հայաստանում մի պաշտոններ այն էլ լքում։ Այնինչ ես տեղեկություն չունեմ, դրա մասին չեմ կարող ասել։ Բայց հետքը հրապարակել է բավականին մեծ քարտեզ, թե ինչպես աշխարհի երկրները ծածկում նրա բիզնեսը։ Հետքից։ Նրան հայրեն ասել համապատասխան ուղղությունները։ Երեխեք,
Նայեք, տեսեք, ինչ եմ ես ուզում ասել։ Բավական լոյալ է գնահատում, պարոն Հանյան թույլ տվեք։ Ես ասացի այն, ինչ որ կարող եմ ասել։ Նրա նախագահի վերաբերյալ հարց կան այլ։ Եթե հարց կա, շնորհակալ եմ։ Պարոն Օհանյան, Էդմոն Մարուկյանի անունն է շրջանառվում արդեն որպես նախագահի թեկնածու, նաև Արարատ Միրզոյանի, երկու թեկնածուների վերաբերյալ։